Գիտեի, որ հեռախոսով չես կարա ինձ հրաժեշտ ասի։ Ես չեմ եկել քեզ հրաժեշտ տալու։ Եթե նրանք իրար հետ են, հետ կանը լավ չի։ Ինքը մենակ ինձ կարա վնասի Լիլիայի միջոցով։ Դու գիտեք, որ ես ձեր կողմից եմ։ Ու գիտեմ, որ դա դու չես ասել։ Պարոն Փակվել չպիտի մնա։ Ահ։ Ահ, օգնեք։ Արնույնն է, երեխուտ է, հատ-հատ սատկացնելու է։